Ես ծնվել ու ապրում եմ Հայաստանում։ Ես ամբողջովին հայ եմ, ու իմ պատմությունն էլ իմ հող ու ջրի նման հայկական է։ Ամեն անգամ, երբ մտածում եմ հայի տեսակի մասին, միշտ զարմանում եմ, թե որտեղից մեզ այդքան ուժ և արարելու անսահման ունակություն։ Մեր հող ու ջրին, մեր արմատներին ու բնությանը մոտ լինելու համար էլ ես որոշել եմ գնալ քաղաքից դուրս։ Ես Արայք Համբարձումյանն եմ, քաղաքից դուրս այսօր գտնվում եմ Գեղարքունիքի մարզում, գնում եմ ներքին Գետաշեն, որ ձեզ պատմեմ այդ մեծ ու գեղեցիկ գյուղի պատմությունը։ Ասում են այս գյուղը խաչքարերի թանգարան է բաց երկնքի տակ, և այստեղ ապրում են տաք և հյուրընկալ մարդիկ։ Ներքին Գետաշեն գյուղը գտնվում է Գեղարքունիքի մարզում, Մարտունի քաղաքից 2 կիլոմետր հյուսիսարևմուտք, Արգիճի գետի ափին, Սևանալճից փոքր հեռավորության վրա։ Գյուղի հին անվանումը եղել է Կոթ, և այն հանդիսացել է Սյունի նախարարական տոհմի Հայկազուն ճյուղի իշխանանիստ տավանը։ Ժամանակակից գյուղը հիմնադրվել է 1828-29 թվականներին Արևմտյան Հայաստանի Ալաշկերտից ու Մուշից գաղթած հայերի կողմից։ Սիրելի հեռուստադիտող, ես շարունակում եմ քաղաքից դուրս իմ ճանապարհորդությունը ներքին Գետաշեն գյուղում, և ուզում եմ նշել, որ այս գյուղը ամենամեծն է, այստեղ բնակվում են մոտավորապես 10,000 հոգի։ Սիրելի հեռուստադիտող, այս գյուղում շատ բան կա տեսնելու, պարզապես պետք է գալ այս գյուղ և ծանոթանալ տեղացիների, պատմամշակութային արժեքների, ամեն ծառի, թփի, քարի, փողոցների հետ, և հավատացած եղեք, որ այստեղից կգնաք շատ տպավորված։ Իսկ ինձ ճանապարհն ինձ տանում է դեպի գյուղի ամենահին ջրաղացիմուտ։ Ես արդեն Թաթոյանների ջրաղացի մոտ եմ։ Իդեպ 7 ջրաղաց է եղել այս գյուղում, որոնցից ընդամենը միայն այս մի ջրաղացն է պահպանված, և տեղացիներն այն խնամքով պահում են, պահպանում են, և յուրաքանչյուր այցելուի պատմում են այս ջրաղացի պատմությունը։ Տեսեք, այստեղ հուշատախտակ է դրված և գրված է, ջրաղացը կառուցվել է Թաթոյանների կողմից 1829-ից 1830 թվականներին, աշխատացրել են, և այստեղ նշված է բոլոր ջրաղացն աշխատացնողների անունները, Ավետիս, Աղաբեկ, Մկրտիչ, Մեջլում, Սեթրակ, Արշակ, Արտաշ, Միլիտոն, Թաթոյաններ, Թաթոյաններն են աշխատացրել։ Անմիջապես նկատելի է հնությունը, բույրը անգամ շատ հին, այսպես փայտային, քարային, շատ հետաքրքիր տեղաս էլ հեռուստադիտող։ Իդեպ այս ջրաղացը հիմա էլ գործում է, և այսօր էլ այստեղ բերում են հացահատիկներ նաղալու։ Շատ հաճելի է, երբ որ հինը պահպանվում է, և պահպանվելուց զատ այն նաև շահագործվում է։ Սիրելի հեռուստադիտող, նայեք, այստեղ հին շատ իրեր կան, կահկարասիներ կան, կճուճ, գուշ, գուլա, նաև գյուղատնտեսական որոշակի ինչ-որ գործիքներ կան, փայտային ինչ-որ հետաքրքիր գործիքներ կան, այստեղ ծեծել են ձավարը կամ ցորենը այս երկանքի քարով, ծանր, չգիտեմ ինչ քանակը շորում քարը, բայց այն պետք է շատ ծանը լինի, որպեսզի հացահատիկը մանրացնի, իսկ հակառակ կողմում արդեն
ջրաղացն է, որտեղ որ աղացել եւ աղում են ծորենը եւ այն դառնում է ալյուր։ Շատ հետաքրքիր է, շատ։ Իրոք այսպիսի վայրեր այցելելով ես էլ ավելի շոշափելի եմ ինձ համար դարձնում մեր նախնիների ապրելակերպը, կենցաղը, առօրյանի ստուգածը։ Ու շատ ոգևորվեցի, երբ որ իմացա, որ ջրաղացն այսօր էլ գործում է։ Ինչ է պետք, որպեսզի ջրաղացի այս մի քանի տոննա կշռող քարը իր տեղից շարժվի։ Պարզապես պետք է ջրի մեծ հոսք։ Այ եթե ջուրը բարակ լինի, այսինքն ջրի հոսքը, ջրի շիթերը քիչ լինեն, ջրաղացի քարը տեղից չի շարժվի։ Պարզապես պետք է մեծ հուն, որպեսզի այդտեղից մեծ ջրի հոսք գա, լցվի ջրաղացի քարի տակ գտնվող այդ բաց տարածքը, եւ ջրաղացի քարն արդեն ջրի հունի հետ մեկտեղ սկսի արդեն պատտվել։ Ներքին Գետաշեն գյուղում դեռևս 9-րդ դարից եղել է հայտնի կոթ գյուղաքաղաքը, որը 9-ից 10-րդ դարերին առևտրական կարևոր հանգույց էր պարտավ քարավանային ճանապարհի վրա, ինչպես նաև Բագրատունիների արքունական ձկնորսարանը։ Սիրելի հեռուստադիտող, իրոք որ շատ գեղեցիկ է այս գյուղը եւ ամեն քայլափոխի այսպիսի սառնորակ աղբյուրներ կան, որտեղ կարող ես ծարավը թագեցնել, եւ ի դեպ իմ դիմացով ոսում է Արգիճի գետը, եւ այս գետի ջրերը գնում եւ լցվում են Սևանա լիճ։ Ի դեպ այն այս տարածաշրջանի ամենաջրառատ գետն է, բայց հիմա որ տեսնեք գետը, ասեք, բայց Արայիկ ջան, այդտեղ ջրառատություն չնկատեցին։ Շատ ճիշտ է, որովհետեւ հիմա ռոռոկման սեզոնն է եւ տեղ-տեղ ջրի հունը այսպես կրճատվելով, այսչափ այս աստիճան է հիմա այս տարածքով այն հոսում, բայց այն այս տարածաշրջանում ամենաջրառատ գետն է, Սևան լցվող, Սևան թափվող։ Հիմա կարծում եմ, որ իմ ծառն էլ պետք է ջրեմ, մի հատ է սառը ջրից խմեմ։ Այս մարդիկ այստեղ բաժակներ են դնում, որպեսզի մարդիկ հեշտությամբ ջուրը խմեն։ Օհ, շատ սառն է այս ջուրը։ Հենց այ մեր Հայաստանի առավելությունը, որ զբոսաշրջիկները հենց մտնում են Հայաստան ու տեսնում են ամեն փողոցի, ամեն խաչմերուկի հատման կետում մի ցայտ աղբյուր, ասում են, ոնց այս ջուրը խմելու է, հնարավոր այս ջրից խմել։ Այս ինչ երկրում եք դուք ապրում, ամենտեղ հորդում են սառնորակ աղբյուրներ, եւ մենք գնում ենք մեր երկրում մեր ծարավ հագեցնելու համար ինչ-որ խանութներ, հատուկ որպեսզի ջուր գնենք։ Ոչ, Հայաստանը երկրագնդի դրախտավայրն է։ Սիրելի հեռուստադիտող, ներքին Գետաշենում շատ ազնվամորիներ են աճում։ Ամեն քայլափոխի կարելի է նրանց հանդիպել եւ այստեղ կարող եք ազատ հավաքել, ուտել, ոչ ոք ձեզ ոչինչ չի ասի։ Ընդհակառակը տեղացիները շատ են ուրախանում, երբ որ դրսից եկած հյուրերը իրենց ազատ են զգում այս գեղեցիկ գյուղում։ Հիմա իմ դիմաց ես նկատեցի մի տարածք, որտեղ բավականին շատ ազնվամորի է աճում, ու ես էլ կփորձեմ համտեսել, տեսնել ինչ համունի այստեղի ազնվամորին։ Սիրելի հեռուստադիտող, շարունակում եմ իմ ճանապարհորդությունը, ես այսօր գտնվում եմ Գեղարքունիքի մարզում ներքին Գետաշեն գյուղում։ Այս գյուղը շատ մեծ է, կարծում եմ, որ մեկ օրը չի բավականացնի, որ ես ամբողջովին կարողանամ ծանոթանալ այս գյուղի հետ, բայց հնարավորինս կփորձեմ ամենագեղեցիկն ու ամենահետաքրքիրը հատուկ ձեզ համար ներկայացնել։ Ներքին Գետաշենը հայտնի է իր բազմադարյա հնություններով։ Գյուղը հայտնի է նաև իր հոգևոր կոթողներով ու անթիվ խաչքարերով։ Ասում են, որ չկա մի տուն, որի բակում խաչքար չհայտնաբերվի։ Գյուղի մոտ շատ են հին դամբարանադաշտերը։ Ինչ խոսքիր, բարձրադիր դիրքով ներքին Գետաշենը շատ գեղեցիկ է։ Այստեղ օդը մաքուր է, մի տեսակ զով քամի կա օրվա տարբեր ժամերին, բայց արևը այրող է։ Ներքին Գետաշենը նախկինում եղել է կոթ քաղաքատեղի, եւ այստեղ ասում են, որ Սունյաց իշխանների բնակատեղին է եղել նրանց ամառանոցը։ Այստեղ իշխանական տոհմերը շատ են եղել,
Եվ ինչքան պեղումները այստեղ շատ են արվում, այնքան ավելի մոտենում ենք մեր անցյալ դարերի պատմությանը։ Իսկ ես հիմա գտնվում եմ Կոթավանքի Սուրբ Աստվածածին եկեղեցու մոտ։ Այս եկեղեցին եւս 9-րդ դարի կառույց է, եւ ասում են, որ եկեղեցին, ինչպես եւ այդ դարաշրջանին պատկանող շատ եկեղեցիներ, այս եկեղեցին եւս ունեցել է գաղտն ու ուղիներ, որոնք միանշանակ տարիների ու դարերի ընթացքում լցվել են հողով ու քարերով։ Ներքին Գետաշենի բարձունքից գյուղը հսկող Սուրբ Աստվածածինը գյուղի պահապանն է։ Գյուղի ցանկացած կետից այն տեսանելի է։ Սելի հեռուստադիտող, բազմիցս մենք մեր եթերների ընթացքում պատմել ենք, որ մեր հին եկեղեցիները, հին հոգևոր կառույցները ունեցել են գաղտնուղիներ։ Եվ այդ գաղտնուղիներով հարկեղած ժամանակ հիմնականում պատերազմական գործողությունների ընթացքում մարդկանց, բնակիչներին ազատել են թշնամու ճիրաններից։ Այս եկեղեցին էլ ևս ունեցել է գաղտնուղիներ։ Գաղտնուղիների մուտքերը մինչ օրս բաց են, բայց ճանապարհը փակ է։ Դարերն իրենց գործն արել են։ Ասում են, որ տեղացիներից շատերը փորձել են գաղտնուղիները բացել, նորից գնալ այդ գաղտնուղիներով, բայց ճանապարհի կեսից նրանք կանգառ են վերցել, որովհետև չի ստացվել նրանց մոտ ճանապարհը շարունակելը։ Այդտեղ թթվածին չի եղել, եւ նրանք շնչահեղձ են եղել եւ ետ են եկել, ու այդպես էլ գաղտնուղին մնացել է չբացահայտված։ Գաղտնուղներից մեկը գտնվում է այստեղ։ Սա գաղտնուղիներից մեկն է, նայեք, անգամ շատ հեշտությամբ նկատվում է, որ այստեղով եղել է ճանապարհ, թեև գաղտնուղու մուտքը այսքան փոքր չի եղել, միշտ գաղտնուղիները, երբ որ կառուցել են այդ ժամանակ, փորձել են այնպես անել, որ երկու հոգի կարողանան կողքողքի այդ գաղտնուղիներով անցնել։ Ու այս գաղտնուղու մուտքը այստեղից սկսվում է եւ այն ավարտվում է գյուղում կա մի աղբյուր, որին ասում են Լուսաղբյուր, Լուսաղբյուրի մոտ։ Կոթավանքը կամ Սուրբ Աստվածածին եկեղեցին Գեղարքունիքի մարզի միջնադարյան նշանավոր հուշարձաններից է, որը կառուցվել է 9-րդ դարի վերջին պատմական Կոթ քաղաքում։ Կոթավանքը կառուցել է Գրիգոր Սուբհանիշխանը, Սյունիքի տեր Վասակ Սյունու և Հայոց թագավոր Աշոտ Բագրատունու աղջկա Մարիամի որդին։ Սելի հեռուստադիտող, այս եկեղեցին ևս շատ մեծ հոգևոր ուժ ունի և միևնույն ժամանակ, ինչքան ուսումնասիրում ես եկեղեցու պատմությունը, այնքան զարմանում ու ապշում ես։ Եկեղեցու ամեն մի քարը մի հուշում ունի, ամեն մի քարը մի մեծ պատմություն ունի, ամեն մի քարը մեզ հետ ուզում է խոսել ու պատմել այն ամենի մասին, ինչը որ տեղի ունեցել հենց այս տարածքում, հենց այս եկեղեցում։ Իդեպ ինձ տեղացիները հուշեցին, եթե մենք ուշադիր լինենք, որ եկեղեցու առաստաղի այդ ավելի մոտ հատվածում փոքրիկ խցեր կան, այս պատուհանանման անցքերի հակառակ կողմում, թիկունքային հատվածում ինչ-որ փակող շերտ գոյություն ունի։ Եվ ասում են, որ եկեղեցու թևերի վրա, այսինքն գմբեթի կողքի այդ հատվածներում կան ներքին խցեր, որոնք որ ծառայում են, որպես ծառայել են և ծառայում են որպես գրապահոցներ, գրադարաններ, այդտեղ պահվում են գրքեր։ Եվ գրքերի հիմնականում եղել են այստեղ, այս կողմում։ Հիմա այդ գրքերը գտնվում են երևի թե այնտեղ։ Ցավոք ես չեմ կարող այնտեղ բարձրանալ, որտեղ բավականին բարձրության վրա են գտնվում այդ խցերը, բայց ասում են, որ դրանք գրապահոցներ են։ Մենք գիտենք, որ եկեղեցիները ծառայել են որպես թագստոցներ, պատերազմների ժամանակ բնակիչներին պահել են եկեղեցիներում, որպեսզի նրանց փրկեն թշնամու ճիրաններից, բայց եկեղեցին ունեցել է նաև իր գաղտնիքները, բոլոր գաղտնիքները
9 պաստ եկեղեցու և 9 պաստ մնակիչների։ Նայք ինչին են պատերը, 9-րդ դար, 9-րդ դարից եկել հասել են 21-րդ դար։ Սելի հեռուստադի տողը, եթե դուք ուսումնասիրել եք մեր հին եկեղեցիների ճարտարապետությունը, անպայման հանդիպած կլինեք այս եռանկյունաձև հատվածներին, որոնք հատուկ ճարտարապետական լուծումներ են, որպեսզի եկեղեցու տանիքը և պատերն ավելի ամուր լինեն, այսինքն այս եռանկյունաձև հատվածը օգնում է, որ եկեղեցին ավելի երկար գոյություն ունենա և պատերը չխալխլվեն։ Այս գեղեցիկ եկեղեցին մեծ հոգևոր ուժ ու արժեք ունի։ Այն իր մշտարթուն հայացքով օրվա տարբեր ժամերին ընդունում ու ճանապարհում է տարբեր վայրերից իրեն այցելած մարդկանց։ Եկեղեցու տարածքում բազմադայրա գերեզմանատուն ու դամբարանադաշտ կա։ Սուրբ Աստվածածինը գյուղի հպարտությունն է։ Սելի հեռուստատող, ես գտնվում եմ ներքին գետաշենի ամիջապես սրտում, այսինքն գյուղի կենտրոնում։ Ինձանից ձախ գյուղի բժշկական ամբուլատորիան է, իմ դիմաց գտնում է գյուղապետարանը, այստեղ կյանքը զարգացած է, մարդիկ ապրում են կողքի, և անգամ եթե տեղացիները գնում են արտագնա աշխատանքի, անպայման փորձում են աջակցել և օգնել իրենց համագյուղացիներին։ Իդեպ պետք է նշեմ, որ այժմյան ժամանակակից գյուղը հիմնադրվել է 1828-29 թվականներին և այստեղ են եկել բնակություն հաստատել Ալաշկերտից, Մուշից և Արևմտյան Հայաստանի մի շարք գավառներից ու վայրերից։ Գյուղում բնակիչները հավատարիմ են իրենց պատմամշակութային արժեքներին, ավանդույթներին և այստեղ մարդիկ մեկը մյուսին օգնելով փորձում են կյանքն առաջ տանել և դիմացինի հոգսերը կարծես թե մասամբ իրենց ուսերին վերցնելով փորձում են նրան օգնել, որպեսզի քայլ առաջ գնա և կարողանա պահպանել իր գոյությունը։ Այ հիմա կարելի է մի փոքր շունչ քաշել ու նշել մեր գործընկերոջ մասին։ Սելի հեռուստադիտող մեր նախագծի հետ համագործակցում է Մուրադյան Production-ը։ Մեր բոլոր նկարահանումները նույնպես իրականացնում է Մուրադյան Production-ը։ Եթե առաջիկայում ձեր տոնական միջոցառումն է, այսինքն հարսանիք, ծնունդ, մկրտություն, նշանադրություն, և մտածում եք, ով պետք է նկարահանի ամբողջ օրվա տոնական օրվա ընթացքը, միանշանակ կարող եմ ձեզ հուշել Մուրադյան Production-ը։ Մուրադյան Production-ը բոլոր նկարահանումներն իրականացնում է բարձրակարգ ֆոտո և վիդեո խցիկներով։ Այնպես որ ձեր բոլոր տոնական առիթների միջոցառումները, նկարահանումները վստահեք Մուրադյան Production-ին։ Մուրադյան Production, ժամանակին համահունչ, ճաշակ և որակ։ Ներքին Գետաշենը կոկիկ ու գեղեցիկ գյուղ է։ Յուրաքանչյուր փողոցում եթե որևէ պատմական անկյուն չգտնես, ապա խաչքարերի հաստատ կհանդիպես։ Ես անվերջ քայլում ու հիանում եմ այս գյուղով։ Չեք պատկերացնի, թե որքան հյուրասեր ու հյուրընկալ են ներքին գետաշենցիները։ Հենց որ նկատում են իրենց գյուղ հյուր եկած մարդուն, անմիջապես ծանոթանում են նրա հետ ու տուն հրավիրում։ Այստեղ բոլորի տան դռները բաց են, իսկ սեղանն էլ միշտ աղ ու հացով է։ Սիրելի հեռուստադիտող, ներքին գետաշենցիները աղուհացով ժողովուրդ են, նրանց դռները բաց են բոլորի առաջ։ Ես էլ անցնում եմ այս փողոցով, նկատեցի, ինչ որ այսպես փայտային դարպասներով մի կառույց, մի տեղ, մի տուն, մի շեն, չգիտեմ, որոշեցի տան տիրոջ իրավունքով ներս մտնել և տեսնել, թե ինչ տարածք է սա, գիտեք, որ ես մի հետաքրիր բան տեսնում, ամիջապես հետաքրությունս տեղին է տալիս և ես պետք է բացահայտեմ ինձ համար, ձեզ համար, ու նկատում եմ, որ ինչ-որ շատ սիրուն մի տարածք կա, որտեղ կա լճակ, մարդիկ այստեղ իրեն ժամանցն են կազմակերպել, գնամ տեսնեմ իրականում սա ինչ տարածք է։ Նայ, կրկին երիցուկ, դաշտային, անանուխ, խենթանալ կարելի այս գույլից, բարև ձեզ, ես Արայքն եմ, բարև ձեզ, ինչ հավես գործով եք զբաղած, բարև ձեզ,
Ինչ եք անում, ժամանցնեք ձեր կազմակերպը։ Այսօր ուիդեր ունենք, ընտանիքով մեր լավ ընկերներ, իրանց բարեկամներով, այսօր այս ելել են։ Ձեզ հյուր են եկել։ Հյուր են եկել, հա։ Հակոբ ջան, այս ինչ սիրուն տարածքա։ Այսինքն փորձել ենք մի հատ անկյուն ստեղծել ներքին գետաշենում, մի հատ գեղեցիկ վայր։ Ահա։ Այսինքն նաև և բիզնեսի, և ժամանցի հետաքրիր վայր ենք փորձել։ Սա եղել է ձեր հոբին, որը արդեն դուք զարգացրել եք, ցանկացական հետ կապված հոբի եմ ունեցել։ Հիմա էլ փորձել եմ այդ զարգացնեմ այդ գյուղում։ Ուրեմն ինքն տասկի մեջ է, կիսատ գործեր ունեմ, բայց քիչ-քիչ, այսինքն էսի սարքվել է 4-5 տարում, իր մի քանի տարուց նոր ավարտի տեսքի կունենա, բայց այս պահին էլ կարծում եմ հաճելի վայր է մեր բոլորի։ Այս խորովածի բույրը չի թողնում, որ մարդ կենտրոնանա խոսելու վրա։ Ինչ խոս, աշխարի բոլոր ազգերը միշտ փորձել են օրինակ վերցնել հայի տեսակից, որովհետև հայը իր տեսակով չկոտրվող է, ստեղծարար և միշտ առաջ գնացող։ Միշտ դուք այստեղ եք ապրում, թե որտեղից եք եկել։ Որտեղից եք եկել։ Սարատովից ենք եկել։ Բայց ասեք, որ Հայաստանը ուրիշ է։ Խոշ չկա դրա մասին։ Մի ամիս առաջ 5 օրով եկել ենք Հայաստան։ Գետաշենը առավել ևս։ Ես 3 ամիս, 3 ամիս առաջ եմ եկել, 2 շաբաթով 3 ամիս տեղ եմ։ Իսկ չի թողում գնամ, ես սիրում եմ։ Դա է ուզում ասել, դժվարությամբ չեք բաժանվում Հայաստանից։ Շատ պայման, շատ, անկեղ շատ, շատ դժվարությամբ եք բաժանվում։ Այ մի բան հարցնեմ, հա, որ օտար երկրում, երբ որ հանկարծ քայլում ես փողոցով ու լսում ես, որ քո դիմացից եկող մարդը կամ կողքի կանգնած մարդը հայերեն է խոսում, ինչ ազգում այդ պահին։ Դա միանշանակ հպարտություն է, ցավը տանում։ Ուրիշ ոչ մի կերպ չի կարելի։ Շուտով մենք մեր նկարների շրջանակները ընդլայնում ենք եւ աշխարի շատ երկրներում ենք նկարող խմբով լինելու եւ Սելի հեռուստադիտող ի ուրախություն ինձ եւ ձեզ առիթ ենք ունենալու ներկայացնելու նաեւ աշխարհասփյուռ մեր հայերի կենցաղը։ Հակոբ ջան, ես ուզում եմ մի հատ տեսնեմ, թե ինչ ձգներ կան։ Այստեղ տեղափոխվենք, տղեկ ջան, կհանդիպենք։ Շնորհակալ եմ։ Ինչ ձգներ են այստեղ աճում։ Այստեղ մոտավոր երևի մի 10-12 տեսակի ձկներ կլինեն։ Ինչ սպիտակ ձուկ է։ Այնի ասիտիկն է, ստերլեցի սպիտակ տեսակն է։ Առաջին անգամ եմ տեսնում։ Մի երկու ատում ենք, սպիտակ ձկնատեսակներ նաև ունենք մեր այս արգիչի գետի ձկներից ունենք, կողակ ունենք, բեղլու ունենք, որը արդեն կարելի ասել կողակը համարյա վերացել է մեր գետում, բայց իմ մոտ մի քիչ փորձում եմ, այսինքն մայրական կազմ ունենալ, հետագայում բազմացնել։ Հակոբ ջան, փաստորեն դուք նաև կուղբեր եք պահում, հա, նուտրաներ եք պահում։ Կենդանիներ շատ եմ սիրում, նաև նուտրաներ եմ, նուտրա եմ պահում, էլի սիրողական ոչ է, այսինքն որպես հետաքրության համար։ Դժվար չէ իրենց պահելը։ Չէ, դե ամեն կենդանին իր խնամքն է ուզում, մեծ քանակ չեմ պահում։ Այո։ Դե սիրողական ոչ է, ուզում եմ, այսինքն սիրում եմ կենդանիներ պահում, էլի։ Շնորհակալ եմ Հակոբ ջան, Սելի հեռուստադիտող, ես շնորհակալ եմ իմ ճանապարհորդություն այս մեծ գյուղում, որտեղ իր մեծության չափին համապատասխան նաև մեծ ու հետաքրքիր պատմություն։ Այս տարածքին տեղացիներն անվանում են Խաչեր։ Ականավոր հնագետ Երվանդ Լալայանը նշում է, որ գյուղում կոթավանքին մոտ գտնվում է մեծ գերեզմանատուն Խաչեր անունով։ Ով առաջին անգամ է այս գյուղ այցելում, տեղացիներն անպայման նրան պատմում են Խաչերի մասին և ցանկության դեպքում ցույց են տալիս Խաչերի խաչքարերն ու Քարակերտ խաչերը։ Այս տարածքից բազմաթիվ դամբարաններ են հայտնաբերվել և նրանց մեծ մասը պատկանել է բրոնզե դարի վերջին դարաշրջանին։ Ներքին Գետաշենը պատմական գյուղ է։ Այստեղ պատմական իրադարձությունների ճանապարհները հաճախ են հատվել։ Այս գյուղում արքայական տոհմեր են ապրել, իսկ այսօր գյուղում ապրում են իրենց ավանդույթները պահող ու պահպանող, իրենց հայրենի հողին ամուր արմատներով կառչած մարդիկ։ Ներքին Գետաշենը Գեղարքունիքի մարզի գոհարներից է։ Իմ դիմաց գտնվում է Սուր Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը 9-րդ դարի կառույց է և եկեղեցին վերանորոգվել է
վերջերս եկեղեցին վերականգնվել, վերակառուցվել, վերանորոգվել է այս գյուղում ծնված, բայց հիմա արտերկրում է ապրում բարերար Գագիկ Հովանեսյանի անմիջական ֆինանսավորմամբ եւ աջակցությամբ. Ասում են, որ այս եկեղեցին շատ զորավոր ուժ ունի եւ այստեղ շատ են գալիս հավատացյալներ, գալիս են ուխ տարած, գալիս են աղոթելու եւ մոմեր վառելու։ Եվ հենց այս եկեղեցու տարածքում են գտնվում ամենաշատ խաչքարերը, իսկ այս գյուղում խաչքարերը շատ-շատ են, նրանց կարելի է հանդիպել ամեն քայլափոխին։ Բարև ձեզ, ես Արայիկն եմ։ Եվ Գանիկն եմ։ Շատ Գյուրքյան։ Բարև ձեզ, Արայիկն եմ։ Շատ հաճելի է։ Այստեղ եք ապրում։ Այո, այստեղ ծնվել եք։ Այստեղ ծնվել ենք, այստեղ մենք ապրում ենք 88 տարի գալու։ Տարիքս ի՞նչ կա այս գյուղում, որ ձեզ չթողեց, որ այս գյուղը թողնեք ու գնաք ուրիշ տեղ ապրել։ Ուր գնամ։ Մեր գյուղից լավ տեղ չկա։ Ի՞նչն է լավ այս գյուղում օրինակ։ Ես շատ տեղեր եղե, բայց մեր գյուղի ջուրն օդը ամենա լավն է, քանի ուրիշ։ Բա մարդիկ ինչքան լավն են այս գյուղում։ Շնորհակալ եմ ձեզ, հաճելի օր եմ մաղթում։ Իսկ ես ձեզ կպատմեմ այս զորավոր ուժ ունեցող եկեղեցու պատմությունը, եւս մեկ անգամ նշեմ, որ այն պատկանում է 9-րդ դարը եւ գործում է այս եկեղեցին։ Սելեր ուտադիտող, այս եկեղեցին շատ նման է Ծովինար գյուղում գտնվող եկեղեցուն, թե իր պատերով, թե իր տանիքով եւ թե իր այս փայտյա սյուներով։ Բայց հենց առաջին վարկյաններից ես այս եկեղեցում մեծ հանգստություն զգացի, ու այստեղ այնքան զով է, այնքան դրական էներգիա կա, անպայման այստեղ կայցելեք։ Հետաքրքիր է, չէ, երբ որ մտում ես եկեղեցի, անմիջապես ներքին հանգստություն ես զգում եւ կտրվում ես արտաքին աշխարից։ Կտրվում ենք մեր իրականության մեջ գոյություն ունեցող խոչընդոտներից, արգելքներից, խնդիրներից։ Կյանքը կարծես սահուն ընթացքով է առաջ տանում։ Հենց սա խոսում է հոգևոր ուժի մասին։ Սելի հեռուստադիտող, Սուրբ Գրիգոր Լուսավորչի տարածքում շատ են խաչքարերը, նրանք բազմադարյա են և պատկանում են տարբեր դարաշրջանների։ Ասում են, որ խաչքարեր կան, որոնք եկել են 4-րդ դարից, խաչքարեր 5, 6, 7, 8, 9 և այդպես շարունակ։ Նայեք, շուրջ բոլորը խաչքարեր են և այստեղ ժայռապոր խաչքարերն էլ շատ կան։ Անգամ եկեղեցին վերակառուցելու ժամանակ խաչքարերից շատերը ագուցվել են պատերի մեջ, որպեսզի նրանք պահպանվեն, և գիտեք ինչն է հետաքրքիր։ Ասում են տեղացիները, որ այստեղ չկա մի բակ, չկա մի այգի, որտեղ հողը քանդելիս խաչքարի չհանդիպես։ Շատ հետաքրքիր է, այսքան խաչքար միևնույն բնակատեղիում խորհելու շատ ու շատ առիթներ է տալիս, և ասում են, որ մի գուցե այստեղ եղել են տոհմային գերեզմանատներ։ Վերջերս անգամ միևնույն հողատարածքից մոտավորապես 300 խաչքար է հայտնաբերվել, և խաչքարերից կեսն այստեղ են, կեսը դեռևս այնտեղ են։ Անվերջ խաչքարեր կարելի ենք տեսնել այստեղ հեռուստադիտող։ Մի խոսքով, սա ներքին Գետաշեն գյուղն է, որտեղ էլ հենց գտնվում է այս զարմանահրաշ վայրը, ամիջապես Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում, եկեղեցու հարևանությամբ, և ինչպես քիչ առաջ նշեցի, տեղացիներն ասում են, այստեղ չկա մի հողատարածք, մի հողամաս, որտեղ եթե հողը քանդես, խաչքարի չհանդիպես։ Շատ հետաքրքիր է և խորհելու տեղ է տալիս։ Սելի հեռուստադիտող, շարունակում եմ իմ ճանապարհորդությունը և հայտնվում եմ ամենաանսպասելի վայրերում։ Հիմա դուք նորից կանհանգստանաք ինձ համար, կասեք Արայիկ ջան, արդեն որերորդ անգամն է, ես զգուշացնում եմ, այսպիսի բարձր ու վտանգավոր տեղերում մի կանգնիր,
Բայց ինչևէ, այս ամենը անում ենք, որպեսզի էլ ավելի գեղեցիկ ստացվի մեր նկարահանման ամբողջ ընթացքը։ Ուրեմն, նախկին Կոթի այժմյան արդեն ներքին Գետաշեն գյուղը ունեցել է նաև հին բնակատեղի։ Հին բնակատեղին անվանել են Իշխանակ գյուղ։ Այստեղ ևս բազմաթիվ պեղումներ են տեղի ունեցել և շարունակում են այդ աշխատանքները, բայց իհարկե անձն աչքով այսպես միանգամից անհնար է նկատել, թե ինչ կենցաղ են ունեցել այդ ժամանակ ապրողները, տեղացիները։ Բայց որ այն շատ հետաքրքիր, շատ գեղեցիկ վայր է, դա միանշանակ փաստ է։ Հայտը պետք է նշեմ, որ այս տարածաշրջանը ինձ արդեն իսկ դուր եկավ։ Իսկ դա նշանակում է, որ ես այսքանով չեմ եզրափակվի և անպայման նորից այստեղ կայցելեմ։ Ամեն անգամ այսպիսի վայրերում հայտնվելով միշտ մտածում եմ, թե ոնց են մեր նախնիները անտաշ քարերը տուն դարձրել, հողից հաց քամելու անվերջ արարել։ Սա խոսում է հայի ուժի ու տեսակի մասին։ Սելի հեռուստադիտող մեր գեղեցիկ օրվա ընթացքը շարունակելով, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Մուրադյան Production-ին։ Մեր նախագիծը համագործակցում է Մուրադյան Production-ի հետ։ Մուրադյան Production-ն այն բացառիկ, պրոֆեսիոնալ ֆոտո և վիդեո նկարահանող production-ն է, ովքեր մշտապես իրենց բոլոր նկարներն իրականացնում են բարձրակարգ տեխնիկայով։ Ի դեպ, եթե առաջիկայում ձեր տոնական միջոցառումն է կամ ունեք նոր ձայնագրություն և ուզում եք նկարանել ձեր երկի տեսահոլովակը կամ միգուցե ձեր ընկերությանը պատկանող գովազդային հոլովակը, միանշանակ զանգարում եք նշված հեռավսահամարով և բոլոր նկարամներն իրականացնում է Մուրադյան Production-ը։ Մուրադյան Production, ժամանակին համահունչ, ճաշակ և որակ։ Նույն որակյալ նկարանումները շարունակելով, ես ձեզ պատմում եմ այսօրվա այս գեղեցիկ գյուղի պատմությունը։ Սելի հեռուստադիտող, շարունակում եմ իմ ճանապարհորդությունը և տեղացիները ինձ հուշեցին, եթե դուք ուզում եք ծանոթանալ ներքին Գետաշենի ավանդական ուտեստներին, անպայման պետք է հայտնվեք այս վայրում։ Դե մենք էլ միանշանակ հաստատ աչք չենք փակելու այդ ամենի վրայով և հայտնվել ենք այստեղ, որպեսզի տեսնենք որն է ավանդական ուտեստը։ Բարև ձեզ։ Ես Արայիկն եմ։ Ես Արտաշեսն եմ։ Շատ հաճելի Արտաշես։ Ինձ համար է։ Հենց մեր պապերը արտագաղթ որեղ է եկել են, զգան համար են մնաց էստեղ։ Ձուկն է մեր համար ավելի ավանդական, այո։ Ինչ հատուկ բաղադրատոմսով եք այն պատրաստում, որ ասենք այդ գաղտնիքը մենակ դուք գիտեք և մենք չգիտենք։ Ամենակարևորը հոգով, սրտով, սրտով ու մնացածը համար պեսա կլքոց։ Ինչ եք օգտագործում համեմելու համար, աղ, բիբար, ինչով եք համեմում։ Տոմատ, համեմունք շատ չենք տալի, թողում ենք իրա համար։ Որպեսզի համային համերը չխեղդեն իսկական համար։ Իսկ կարտոֆիլը տեսնում եմ, որ արանքները ինչ-որ բաներ են։ Գարի դմագով։ Տես, ես տեսել եմ, որ անում են խոզի ճարպեն արանքը։ Ես էլ եմ անում տարբեր վախտ, տարբեր համերի։ Շատ լավ։ Էլ ինչ ավանդական ուտեստներ կա այս գյուղում, բացի սիկը, կարտոֆիլը, էլ ինչ ավանդական ուտեստներ կա։ Կանեփով տոլմա։ Կանեփով տոլմա մեզ համար պատրաստել են, երբ որ մենք նկարանում ենք ծակ քարի պատմությունը, ծակարում ես պատրաստեցին մեզ համար կանեփով տոլմա և շատ համեղ է ստացվել։ Այստեղ էլ են, հա՞, պատրաստել։ Հույսով ենք, հա տուրիզմի համար էլ ենք արդեն ծրագրեր մշակում, որ իմանան։ Շատ են գալիս զբոսաշրջիկներ։ Այո, շատ է եղել, բայց վիրուսից մի քիչ քչացել է, սկսում են նորից ավելանալ։ Շատ շնորհակալ եմ, ձեզ չխանգարեմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Կարծում եմ, որ այս համեղ ուտեստը համեմվեց նաև մեր համով զրույցով և այն էլ ավելի համեղ կստացվի, չնայած ես արդեն նկատեցի, որ դուք ինչ պատրաստակամությամբ ու ինչ մեծ սիրով, ջան ու ջիգարով եք պատրաստում ես ուտեստը, անուշ լինի, ով որ կհամտեսի, ինչ ասեմ։ Անպայման, Արսու կողմից հաստատ հարգելի է անուշ արվելու։ Շնորհակալ եմ, շատ հաճելի։ Ես էլ եմ շնորհակալ։
Սելի հեռուստադիտող այսպիսիների մեկ օրվա պատմությունը տաք ու հյուրընկալ մարկանցող բնակեցվող ներքին Գետաշեն գյուղում։ Այստեղ էլ ես շատ բան բացահայտեցի և ինձ համար, և ձեզ համար։ Այս գյուղ ես կրկին կայցել եմ։ Դե իսկ այսօր այսքան եմ, իսկ ես շարունակում եմ իմ ճանապարհորդությունը և մենք նորից կհանդիպենք քաղաքից դուրս։